Είναι John, Λεσμίδης. Ցուցակում ընդգրկված են 153 արգամավորի թեկնածուներ, կարող եմ ասել առավել պատշաճ, արեստավար, հայրենասեր մարդկանց թիմ է հավաքվել, որոնցով իսկապես կարելի է խաղ լինել, և կարող եմ ասել նաև մրցունակության տեսանկյունից իսկապես ստեղծված ճգնաժամային պայմաններում, հետ նաև կառավարչական անհրաժեշտ փորձը գիտելիքներ ունեցող թիմակիցներում է։ Դուք տեղյակեք այսօր հրապարակվել էր առաջին 20 անձան տվյալները Հայաստան Դաշինքի ցուցակի։ Այսօր ես իմ գործընկերների կենտրոնական ընտրական հանձնաժողովում Հայաստան Դաշինքի պաշտոնական ներկայացուցիչները, միազոր ներկայացուցիչները լինելու են ես, իմ գործընկեր Վահագն Մապինյանը և Նարեկ Վարդանյանը։ Մենք այսօր եկել ենք արդեն պրոցեդուրալ առումով ներկայացնենք ամբողջ ցուցակը։ Դուք տեղյակ եք, որ շատ կարճ ժամանակ անց այն նաև հրապարակվելու է կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից, հետևաբար ես ձեզ ուղղակի կխնդրեմ մի քիչ զինվել համբերությամբ, կարծում եմ հետագայում են նաև երբ հրապարակվի ամբողջ ցուցակը, դուք էլ ունենաք ձեր տպավորությունները, որոնք կարծում եմ դրամատրեմ իմ կողմից ներկայացված պատկերացումների հետ։ Պարոն Տվանյան, քանի որ կանխատեսումներ կա, որ ոչ մի ուրս 50+1% չի հավաքի, շատ կարևոր է հետ ընտրական շրջանում կոալիցիաների դերը, այս առումով կարող եք ասել ինձ սկզբունքներով եք առաջնորդվելու, կան ուժեր, որոնց հետ բացառելու եք որևէ ձեր համագործակցում կոալիցիա և ինչպես եք կազմակերպել այդ ուժերը։ Հետարքի հարց եք տալիս, Հայաստան Դաշինքը տարածել էր մի քանի օր առաջ բավականին կարևոր հայտարարություն, կարծես թե որոշ այլ ուժեր ևս նման հայտարարություն տարածել են, որ ներկայիս իշխանության և այդ ուժը ներկայացնող քաղաքական միավորի հետ բացառվում է որևէ տեսակի համագործակցություն, որը կարծում եմ առավել քան ողջամիտ և տրամաբանական արձագանք է, հաշվի առնելով, թե մենք ինչ ենք տեսնում այս 3 տարիների ընթացքում և հատկապես ինչ ենք տեսնում 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո, որը մինչ օրս շարունակվում է, սա հստակ արձանագրվել է։ Մնացյալ հարցերի վերաբերյալ, գիտեք ես հետևյալը կասեմ, կարծում եմ ձեր կողմից հայտնած կարծիքը, որ 50+1-ը մանդատների, դա սոցհարցումների որոշակի տվյալներ են, ես կարող եմ մի հետաքրքիր հանգամանք նշեմ, որը կարծում եմ որևէ մեկը չի կարող հերքել կամ չհամաձայնել։ Վերջին տվյալները սոցիալական կամ սոցհարցումների նշանակում են և փաստում են մի բան, որ ներկայիս իշխանության վարկանիշը ընկնում է, իսկ Հայաստան Դաշինքի վարկանիշը, նույնիսկ մերձ իշխանական կամ իշխանական աֆիլիացում ունեցող կազմակերպությունների կողմից կատարված հարցումներով ցույց է տալիս, որ կտրուկ աճում է։ Սա ուզում եմ հատուկ ընդգծել և նաև մի բան եմ ուզում ֆիքսենք, մենք դեռ չենք սկսել լիարժեք նախընտրական հարուսարշավը։ Իհարկե, ընտրական օրենսգիրքը թույլ է տալիս ընտրությունների նշանակման պահից սկսած հարուսարշավին ուղված գործողությունների կատարում, նախընտրական շտաբերի ձևավորում, որն են և մեր կողմից կատարվում է Հայաստան Դաշինքի, բայց բունք հարուսարշավը լիարժեք իր մասշտաբով չի սկսել, բայց մենք արդեն ունենք նման պատկեր, իշխանության վարկանիշը ընկնում է ընդդիմադիր դաշտում հանդես եկող Հայաստան Դաշինքի վարկանիշը բարձրանում։ Կնեք կոալիցիաների թեման շարունակելը, օրինակ ՎՀԿ-ը, ՀԱԿ-ը, Լևոն Տեր-Պետրոսյանի հետ կապված այս կուսակցությունների հետ համագործակցությունը հետ ընտրական շրջանում կոալիցիաների տեսքով ինչպես եք պատկերացնում։ Կարծում եմ այն, որ ես քիչ առաջ խոսում էի, որ դեռ նախընտրական հարուսարշավը նույնիսկ չի սկսել, կարծում եմ վաղ է դեռևս նման հանգամանքների մասին խոսել, ես կարծում եմ հետևյալը, եկեք արձանագրենք, ներկայիս իշխանության հետ որևէ տեսակի համագործակցությունը բացառվում է։ Սա հստակ է արձանագրված Հայաստան Դաշինքի կողմից որպես հայտարարություն, նաև այլ ուժերի կողմից ևս տեսել եմ։ Հիմա սպառիչ չեմ թվարկի, որևէ սխալ թույլ չտալու համար։ Մնացած հարցերին կարծում եմ հնդհացիս կանդրադառնանք, նաև զարգացումներն են դրա մասին ցույց կտան։ Շատ շնորհակալ եմ, որ